Ողջույն, ձեզ հետ Կուկասյան Սոնանը Ֆաբրիկ Օնլայն պրոյեկտից։ Դիցուք ուզում եմ ցույց տամ, թե ինչպես կարելի է Facebook-ում աշխատել սթորիների հետ և պոստեր, լայքեր ինչպես անել։ Դիցուք մտնում ենք Facebook-ը, սա իմ Facebook-ի հիմնական աշխատանքային էջն է։ Ասեմ, որ այստեղ հայտարարություններ դնելը հիմա ինձ մոտ բլոկ է, և ես պետք է աշխատեմ այս քաղաքականությունը ընդհանրապես չեմ սիրում, ես հիմա կհեռացնեմ իրան իմեջից, բացարձակ ինձ չի հետաքրքրում, ես գիտեմ ինչ եմ անելու։ Нежелательная тематика. Уверч. Ага, тесек. Իմ դրոզաների մեջ է, ես լայքեցի և ծննդյանօրներ ես արդեն շնորհավորել եմ, հիմա նորից կուղարկեմ, որպեսզի լինի ավելի տաք շփում։ Ահա, հիմա նայենք իմ, նախ մի հատ նայենք իմ էջը, իմ անձնական էջը, դրոզյաներս իդեպ ինձ մոտ փակածա, հա, ես իմ ասակը լայք եմ, որ իմ դրոզյաների մոտ էլ Երևան, ինձ դե պոստերը արգել էլ ա, սա այդ ինստագրամի միջոցով եմ ես անում, սա էլ ա ինստագրամի ձեկ է, ինչև սա, դիտեպ շատ լավ արձագանքում են, ես 2 տարի առաջ եմ ես դրեմ, այսքանը իմեջը, հիմա նայենք իմ ստորիները, մատրից նով, ահա, տեսնենք, ովքեր որ իմ ընկերներից չեն, ինքը իմ նախքին թիմից ա եղե, ես հիմա իրան ատմեցից կանեմ, ոնց են կանում, սխմում եմ իրան նկարի վրա, էստեղ սմայլիկի նշանկա, սեղմում եմ սմայլիկը, սմայլիկները դնում եմ, սպայլիկը ուղարկում եմ, ահա, այսպես աշխատում եմ իմ սթորիների վրա, տեսեք ինչպես եմ աշխատում իմ սթորիների վրա, Արմինե Վարդանյան, տեսնենք էլ ով կա, որ իմ դրոզաների մեջից ա, այստեղ ես մյուսում էլ նայենք, ով ա ինձ որ դրուզյա չի, Սվետա Խանզացյան, ազգանունը ծանոթա, ո, տատիկա, եկեք լայքենք ու անցնենք առաջ, Արուսյակ Ստեփանյան, Հրազդան, դե, Հադրուտ, մի անգամից ընկանք իրա, եկեք տեսնենք էստեղ ինչ ա կատարվում, սա նոր եմ դրել, էստեղ դեռ իմ թիմից են, ահա, տեսեք հայտարարությունը ես դրել եմ որպես սթորի և ինստագրամում և Telegram-ում, Facebook-ում կլինեն, հիմա նայեք նամակագրությունով ինչ ենք ասում, ստորիները լայք եք, տեսեք, ես այսքան մարդու լայքել եմ, որոնց ես, որ չկորեն, հա, իմ ստորիները, նայեք ինչքան մարդու եմ ես լայք է, և իրենց բոլորին ուղակի գրելու եմ բարև, ստեղծում եք տակ կոնտակտ, որից հետո կարող եք նաև արդեն աշխատանքի առաջարկ անել, այսքանը,